Հիմա ցույց կտամ, թե ինչպես ավելացնել ապրանքներ արդեն պարբերական տարբերակով։ Մտնում ենք ապրանքներ։ Ուտեստի տեսակը թողնում ենք պարբերական, գրում ենք մեր ուտեստի անունը, կոդը, ընտրում ենք կատեգորիան, միավորը և ընտրում ենք, թե ինչ բաղադրիչներ են ներառված մեր ուտեստի մեջ։ Այս դեպքում կընտրենք 1000, հավի կրծքամիս, ձեթ։ Ընտրված բաղադրիչները ավելանում են այստեղ և հիմա պետք է նշենք քանակները՝ 1000, մեկ փունջ, հավի կրծքամիս, թող լինի 100 գրամ, ձեթ, 10 միլի։ Այստեղ արդեն երևում է ընդհանուր արժեքը, ինչքան է կազմել, այսինքն մեր ուտեստի ինքնարժեքը։ Ինքնարժեքին հետևելով կարող ենք գրել վաճառքի գինը, օրինակ 1500։ Եթե վաճառքի գինը տանելու դեպքում ուրիշ է, կարող ենք ջնջել և ինքներս գրել, նույնն էլ առաքման դեպքում։ Կարող ենք գրել նկարագրություն, ավելացնել լուսանկար, նշել բուսական ապրանք է թե ոչ, խմիչք է թե ոչ, ունի հավատարմության միավոր թե ոչ և ունի ԵՄ մարկ թե ոչ։ Այսքանն ավարտելուց հետո վերջում տալիս ենք հաստատել։